Պարոն Մամիջանյան, դուք խոսեցիք ոստիկանական գործողությունների մասին, բայց իշխանությունը այստեղ ընդդիմադիր պատգամավորներին մեղադրում է սադրանքներ հրահրելու, այսպես ժողովրդին ոստիկանության դեմ հանելու համար, ասում են, որ այն ինչ տեղի ունեցավ, նաև ընդդիմադիր պատգամավորների պատասխանատվությունն է, անձամբ Բագրատ Սրբազանն է հրահրել, գրոհել ազգային ժողովի շենքի վրա, ինչպես է դինամիկան։ Արտահայտություն չի արել եւ բազմիցս հայտարարել է բոլոր հավաքների եւ այդ հավաքի ընթացքում, որ որևէ պետական կառավարական շենք մուտք գործել, շենք գրոհել իրենց մեզ չի հետարկում, բառացի ասում, շենքերը մեզ չեն հետարկում, դա Բագրատ Սրբազանի ասացից ուղիղ մեջբերում է։ Մեկ, երկրորդ, դիմադիր պատգամավորները Բագրատ Սրբազանը, ցույցի համակարգողները անդադար հանդես են եկել հանդարտության, զգուշության կոչերով։ Ինչ որ տեղի ունեցել ամբողջապես իշխանությունների պատասխանատվությունն է, ամբողջապես որևէ վտանգ կառավարական շենքին ցույցը չեր ներկայացնում, եւ այն ինչ իրականացվեց, ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի հայի նկատմամբ ատելության հերթական դրսևորումն է։ Իրեն հայ արունը չի հետարկում, իրեն համար հայ արունը դիվիդենդ է, ինքը ունակա, ինքը իր քաղաքական թիմը 16 թվականի ապրիլյան պատերազմի զոհերի թիվը մեծացնելու հաշվին դիվիդենդ հավաքի, ավել ներկայացնի թիվը, անդադար, դա արել այն ժամանակ, դա շարունակում էր անել նաև այս տարիների ընթացքում, անդադար մանտրայի պես կրկնել, թե ոնց են իրենք մայիսին մասնակցել ապրիլյանի։ Ինչ վերջին անգամ ինչ ասաց, մենք մեր ջոկատով անուններ, ինչ ասաց, հա, ապրեն բուլդոզերի պես փորել են, հա, այս էտա եղել իրենց գործառույթը, էլի շատ լավ է, բայց մայիս ամսին, մայիս ունիս ամիսներին, եւ իրենք անդադար ասում են, որ այն ժամանակ պաշտպանության նախարարությունից շնորհակալագիր են ստացել, հա, բուլդոզերի պես փորել են երկրորդ կամ երրորդ պաշտպանական գծում, չգիտեմ ճիշտ ասած, դրա համար էլ շնորհակալագիր են ստացել, ապրեն։ Հետո էլ այդ իրանց փորած դիրքերը հանձնել են Ադրբեջանին։ Մարտի 1-ի ժամանակ ինքը անդադար հրահրում էր, պահանջում էր բախումներ ոստիկանության հետ։ Իր սիրտը փահառավորվում էր, երբ որ ոստիկանների նկատմամբ բռնություն էին կիրառում։ Նույնն էլ ինքը ազգային ժողովի ամբիոնից հրաման տվեց կիրառել անհամաչափ ուժ խաղաղ ցուցարարների նկատմամբ։ Այդ բոլոր թվարկումները, որ իրականում են ամբողջ աշխարհում, այդպես եւ այլն, ոչ խաղաղ ցուցարարների պարագայում։ Ասում եմ, մեր պետականությունն էին պաշտպանում ոստիկանները։ Պետականությունը չի կարելի նույնացնել ԿՊԵ-ական երեսփոխանների եւ կառավարիչների ստրեսերի մակարդակը իջացնելու հետ կապ։ Ես հասկանում եմ, որ իրենց ստրեսերը բարձր մակարդակում են գտնվում, բայց դրա համար օգտագործել ոստիկանությունը եւ այն ուղարկել թափելու հայի, մեր հայրենակցի, իրենց հայրենակցի արյուն, դրան ունակ է մենակ Փաշինյանն ու իր խմբակը։ Պարոն Ամիջանյան, Արցախի մասին, մի կողմից Նիկոլ Փաշինյանն ասում է, 2018-ին ես ստացել եմ մի ժառանգություն, ըստ որի չկար այսպես Արցախը հայկական պահելու հնարավորություն, ասում է, Հայաստանի Հանրապետությունը ընդդեմ միջազգային կոնսենսուսի էր։ Մյուս կողմից քաղաքացիական պայմանագրի պատգամավորները, անձամբ Նիկոլ Փաշինյանը Արցախահայությանը մեղադրում են երկու ժամում հանձնվելու, զենքերը վայր դնելու, շատ արագ Հայաստան գալու մեջ։ Կխնդրեմ նաև այս հարցին, անդրադառնակ, ի վերջո ինչ ժառանգություն է ստացել եւ ի վերջո ինչպես ստացվեց Արցախը, ինչու այսպես եղավ։ Փաշինյանը ու իրենց խմբակը իրավունք չունեն նույնիսկ արտաբերել Արցախահայությունը բառը, որովհետեւ եթե իրանք ունենային այնքան դիմադրողականություն եւ հայրենասիրություն, ինչքան արցախահայերը, դիմադրելով իրենց տասնյակ անգամներ երազանցող ամեն ինչով, տնտեսապես, ուժով, ռազմական հնարավորություններով երկրին, ապա մենք շատ ավելի այլ իրադրության մեջ կլինեինք, դա մեկ։ Երկրորդ, միջազգային կոնսենսուսի հետ կապված,
Հեսա կետարկետ եմ էլ է ասելու, 20 թվականի պատերազմից հետո, նույնիսկ 20 թվականի պատերազմից հետո, Ռուսաստանի Դաշնության նախագահ, Հայաստանում Ամերիկայի այն ժամանակվա դեսպանը, Բորելը Եվրամիության անձնակատարը, հետագայում նաև Շոլցը, Գերմանիայի կանցլերը, բոլորը խոսել են ինքնորոշման իրավունքի մասին. Չէին հասկանում էլ, բիմը ձանգեին Փաշինյանին հարցնեին, բա դու ոնց ես կարծում, երևի ձև չկա, չէ, էլ բան անենք, եթե տարբերակ չկար, ինչ էին այդ մարդիկ խոսում ինքնորոշումից, դա մենք, ես երկրագնդի վրա բոլորը սխալ էին ընկալ է, մենակ Փաշինյանն էր ճիշտ ընկալ է, հաջորդ կետը, եթե ինքը ոնց ասում, Լիսաբոնն է բանն եղել, այսինքն Լիսաբոնից հետո շուտ 20 տարի, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, որը ներկայացնում է Եվրոմիությունը, Ռուսաստանի Դաշնությունը եւ միջազգային հանրությունը, պարապ էին։ Մինսկի խումբը դες բանակը բացել էին, էլի բանակցում էին, հանդիպում էին, 5 հայտարություններ էին տարածում երկրի ղեկավարների մակարդակով։ ՍԵՊԱ-ի մեջ, Հայաստանի եւ ԵՄ-ի միջեւ հիմնարար փաստաթղթի մեջ ֆիքսում էին ինքնորոշման իրավունքը։ Դե պարապ էին, էլի բաներ պետք էր գրել։ Եվ ամենակարևորը գագաթնակետը, աբուրետ, բավուրետ կան վատ բաներ, խիստ 18-ի քոնախնդրական ծրագրում դա գրել, ինչի ես 20-ի քոնախնդրական ծրագրում դա գրել, այ հադրուտ ու շուշի ազատագրող։ Գրել ենք, ասում է, գնացել ենք լուծումների հետևից, պարզվել է այն, ինչ պարզվել է։ Չէ, ներողություն, այդ դա նոր ասկսենք ասել, մինչև այդ ինքը ասում էր, ես չէ, ներողություն, հակառակ, այդ առաջ էր ասում, հիմա վերջին նիստին ինքը ասեց, ես 18-ից գիտեի, որ դա այդպես, հա, ուղղակի իմ սխալ է, որ չեմ ասել դա, դու ոչ միայն դա չես ասել, դու նաև դրա տրամագծորեն հակառակը ստել ես Հայաստանի Հանրապետության քաղաքացում քո ընտրողին, հլը մի հատ այդ բան, չակուճը, որ առել էիր, ընկել էիր Հայաստանի Հանրապետության մարզերը, այդ չակուճը թափա արելով, ասեիր, ես պատրաստվում եմ Ղարաբաղը հանձնել Ադրբեջանին, ճանաչել Ադրբեջանի մաստ Ղարաբաղը, դե նկանի ձեն է իր հավակելու բացի քո ու քո այդ շրջապատի երեսփոխանների, այդ հրաշքների ձայներից, այնպես որ կամ ինքը պաթոլոգիկ սուտասանա, երկու տարբերակ ունի, կամ ինքը ընդունում է, որ ինքը պաթոլոգիկ սուտասանա, այսինքն իմանալով 18 թվականին, որ այդ ինչպես ինքը ասեց, հա, Ղարաբաղի հետ կապված են այդ խնդիրները, քանի տարի անց են 18-ից, 6 տարի խապել է Հայաստանի Հանրապետության քաղաքացում, դու վեր կանա, ասի, ես պաթոլոգիկ սուտասան եմ, 6 տարի խապել եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացում, ստորագրություն Նիկոլ Փաշինյան, այդ ժամանակ արդեն իրան գնահատականը Հայաստանի Հանրապետության քաղաքացին կտա, բայց այսպես թե այնպես կտա, որովհետև շատ ու շատ մեր խապված քաղաքացիներ օր-օրի հասկանում են, թե ինչպես են, ինչ տեխնոլոգիաների կիրառմամբ են իրենց խաբել։